Բոլորս տեսանք, թե երեկ ինչպիսի խայտառակ որոշում կայացվեց Փաշինյանական վարչախմբի կցորդ հանդիսացող դատարանի կողմից, եւ մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք տեղ ունեցող ապօրինության համատեքստում։ Նաեւ մենք տեսանք, որ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը երեկ հենց դատարանի դահլիճում հայտարարեց անժամկետ հացադուլ։ Բոլորս գիտենք, թե հացադուլ դա ինչ է նշանակում, եւ ըստ էության մենք պետք է փաստենք, որ հիմա ողջ ընդդիմադիր դաշտը ունի մեկ անելիք՝ օր առաջ հստակորեն կազմակերպված քայլերով հասնել ոչ միայն Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սահաթելյանի, այլև բոլոր քաղաքական բանտարկյալների ազատ հարձակման է։ Եվ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի մեր բողոքի ձայնը, նորից եմ նշում, բարձրացնենք տեղ ունեցողի համատեքստում, Նարեկ Սամսոնյանի բողոքի ձայնը ավելի բարձրացնենք մեր հանրության, մեր հասարակական, քաղաքական ընդդիմադիր ուժերի համար, եւ պետք է փաստեմ, որ այսպիսի միջոցառումները լինելու են ըստ էության շարունակական։ Նարեկ Սամսոնյանի հացադուլի վերաբերյալ տարբեր կարծիքներ են հնչում, մի մասը, որ անիմաստ է, նման քայլի գնալ, դա իշխանությունների ճնշման մեթոդ չէ, դուք ինչ գնահատական կտաք այս կարծիքներին։ Գիտեք, այժմ այնպիսի պահ է, որ ձեր նշած կոչերին ես ծանոթ եմ կամ կարծիքներին, բայց նորից եմ նշում, այսօր պետք է ոչ թե խոսել կամ կոչեր հնչեցնել, այլ գործնական քայլեր իրականացնել քաղաքական բանտարկյալների հարցում իրավիճակի բեկումնային փոփոխության համար։ Նարեկ Սամսոնյանը գնացել է անձնազոհության, հստակ գիտակցելով, թե ինչ հետևանքներ կարող են լինել իր առողջության համար, բայց Նարեկ Սամսոնյանը պայքարից ետ կանգնող տեսակ չէ եւ նա շարունակելու է պայքարը։ Ինչն է, հատկապես ինչից հետո դիմեց նման քայլի։ Կարծես թե դատավճիռը սպասելի էր, սովորաբար երբ հացադուլ են հայտարարում, նշանակում է այնպիսի մի զազրելի բան տեղի ունեցավ, որ այլևս դիմանալու տեղ չկա։ Գիտեք, այս քրեական գործը այն աստիճան աբսուրդային է, որ փաստացի հետույք բառը օգտագործելու համար մարդուն կալանավորում են, եւ մենք ունենք քաղաքական բանտարկյալ, ով ամիսներ շարունակ բանտում է ընդհանրապես այդ բառը օգտագործելու համար, եւ իրավական որևէ հիմնավորում չկար կալանքը երկարացնելու ասպեկտում, սա իրավաբանություն չէր, ճիշտ է, ես ինքս իրավաբան չեմ, բայց անգամ իմ ոչ մասնագիտական աչքով այստեղ բացարձակ իրավաբանություն չկար, այլ կար հստակ քաղաքական նպատակադրում, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սահաթելյանին հնարավորինս ավելի երկար պահել խցում։ Շնորհակալություն։ Հետագա անելիքների մասին ես նշություն կհայտարարվի։